Քարահունջի հուշարձանը կամ Զորաց քարերը բացառիկ կարևոր հուշարձան է մեր հայաստանյան քաղաքակրթական պատմության մեջ, եւ դա միայն Հայաստանին չի պատկանում, դա համաշխարհային գիտության պատմության, մարդկային քաղաքակրթության պատմության, աստղագիտության պատմության, աստղային դիցաբանության պատմության մի բացառիկ հուշարձան է, որի հետ պետք է վարվել մեծ խնամքով, մեծ զգուշությամբ եւ այն փնթիությունը, երբեմն անպատասխանատվությունը, որ մենք տեսնում ենք այդ հուշարձանի պեղումների ժամանակ, հատկապես պեղումներից հետո, երբ որ պեղումներից հետո չեն ծածկում այն ինչ որ պարտավոր են ծածկել։ Բժիշկների սկզբունքը՝ մի վնասիր։ Այս դեպքում ամենակարևոր սկզբունքն է՝ մի վնասիր։ Եվ հատկապես այդպիսի կարևորության հուշարձանները պետք է պեղվեն, խնամվեն եւ պահվեն այդ սկզբունքով։ Ցավոք, երբեմն մենք վկան ենք լինում այդ սկզբունքը խախտելու, որը ճիշտ չի եւ պետք է արագ արձագանքվի դրան։ Այնուամենայնիվ մենք շարունակելու ենք հետևել մշտապես, որովհետև դա նաև աշխատանքային գործիք է եղել եւ պետք է լինի նրանց համար, ովքեր զբաղվում են հայոց աստղագիտության պատմությամբ։